Այսօրերին Հայաստանի Հանրապետության տարբեր զորավար մասերում հոգևորականները Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության ջրորդնյաց արարողություն են կատարում հազարավոր զինվորների ուսմաների հաղորդակից դարձնելով տոնին։ Հրետանային զորավար մասրից մեկում այդ արարողությունը Հայաստանի Հանրապետության զինվազորի հոգևոր առաջնորդ Տեր Վրթանես Եպիսկոպոս Աբราհամյանը կատարեց։ Սրբազան հայրը նախորդեց զորավար մասի բոլոր զինծառայողերին, նրանց բարի ծառայություն մաղթեց։ Բացատրեց արարողության իմաստն ու օրտնեց զորավար մասի ջուրը։ Ջրօրինաց խաչքավորի պատասխանատու դերը Զորավասի հրամանատար գնդապետ Ալեքսանդր Հարությունով ինձ տահվեց։ Զորավասը նաև ընտանիք է, մեծ ընտանիք է։ Եվ այդ ընտանեկում ապրող ամеմի անձ զինվոր թեսպա պետք է հաղորդակցվի եկեղեցու հետ։ Կանի ու նրանք իր սպարտականությունների մեջ են, ցարայական ցարայության մեջ են, նրանք հնարավորություն չունեն եկեղեցի айթելելու, այս պայեն մեր հոգևոր սпасավորները նման արարողությունները կատարում են։ Եվ վերև կարծում եմ, սա շատ կարևոր դեր է խաղում զինվորի սպայի եւ հոգևոր հովի հարաբերությունների մեջ։ Զորամասի հոգևոր պատասխանատուն Կարեն Սարգավագն է։ Ծառայում է շուրջ 1 տարի եւ վստահեցնում որ եկեղեցական տարբեր արարողությունների օրն ու ժամը հաճախ հենց իրենք զինվորներն են հարցնում։ Տոների ու წەسերի մասին շատ բան չգիտեն, սակայն կարևորը իմանալու ցանկությունն ու ձգտումն է։ Զորամասում էր նաեւ Հայաստանի Հանրապետության Աստվածաշնչային Ընկերության ծրագրերի տնորեն Աշավիր Կաբուջյանը։ Ջրորթնյաց արարողությունից հետո զինվորերին Աստվածաշունչ մատյաններ բաժանվեցին։ Ի դեպ արդեն 5 զորամասում բաժանվել է Սուրբ Գիրքը։ Հրատարակել է Հայաստանի աստվաճանչային ընկերությունը բանակի հոգեվոր առողջնորթության հետ համատեղ։ Բարերարությունը Նորզելանդիայի աստվաճանչային ընկերությունն է ստանձնել։ Ինչու՞ է աստվաճանչը բոլորի համար ցանկյուղ ծույց է, մենք ուզեցինք որ նաև հայոց բանակի յուրաքանչյուր զինվոր Այդ ուղեցույցը իր ցանկի ամargարևոր ուղեցույց ունենա։ Եվ այդ քիրկը նորդարարիտով մենք հանցնում ենք բոլոր զինվորներին իբրև Գերակույն առաջնորդություն, իբրև Գերակույն հրամանատարություն եւ մանավանդ Կյանքի ամենալավ ընկեր։ Աստվածաշունչ մատյանը 100 հազար տպականակ կունենա եւ մինչեւ 2014 թվականը Հայաստանի Հանրապետության բոլոր զորամասերը կունենան։ Մերի Հովսեփյան Գուրգենջանի Բեկյան եկեղեցական կյանք։